Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանն ահազանգում է, եթե վարչապետ Փաշինյանը հանձնի այն տարածքները, որոնց մասին խոսում է, ապա Ադրբեջանը շուրջ 15 կիլոմետր խորանալու է այդ տարածքում։ Պաշտպանության առումով այնտեղ խորը, այսպես կոր է ստեղծում, եթե Հայաստանի Հանրապետության քարտեզին մենք նայենք, կտեսնենք, որ մեր սահմանները այսպես կտրտվածություններ ունեն, անկլավի հետ միասին այդ հատվածում գրեթե մոտ մի 15 կիլոմետր խորություն է ստեղծում և կտրուկ մոտենում է միջև Լոռի մարզի սահմաններին։ Սա անընդունելի է։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավարն ընդգծում է, այդ տարածքների հանձնումը ռազմավարական լուրջ խնդիրների է հանգեցնելու, քանի որ ադրբեջանական զինուժը կանգնելու է այն ճանապարհին, որը միացնում է Հայաստանը Վրաստանին։ Ելք դեպի Վրաստան, Ռուսաստան և ներքև ելք դեպի Իրան, այսինքն նաև խոչընդոտներ է առաջանալու Իրանից Հայաստան, Վրաստան, Ռուսաստան ճանապարհին։ Ես ճիշտ եմ հասկանում, պարոն Օհանյան, որ եթե այդ տարածքները հանձնվում են, ապա մենք կորցնում ենք ռազմավարական նշանակության բարձունքներ, նկատի ունեմ դիրքային առումով։ Մենք այդտեղ կորցնում ենք իհարկե ռազմավարական նշանակության տարբեր կետեր, կլինի ճանապարհ, կլինի բարձունք եւ այլն, որը որ ապահովում է մեր երկրի կենսագործունեությունը, մանավանդ այդ ուղղությամբ նախատեսված բոլոր հաղորդակցությունները, ճանապարհները։ Հնարավորություն չենք ունենա Հայաստան-Վրաստան այդ միջպետական ճանապարհի վերահսկողություն իրականացնել արդեն այլ կետերից, եթե դրանք հանձնվում են, կա հնարավորություն։ Այդ ցանկացած դեպքում հնարավորություն կարելի է գտնել, բայց կոնկրետ այդ կետը, որի մասին խոսում է, բավականին դժվար է լինելու շրջանցող ճանապարհ կառուցելը, որովհետև այդ կետի հետևում անկլավներն են, անկլավների մեջով էլ չեն թողնելու, չէ՞, ճանապարհ կառուցվի, դա նշանակում է, որ բավականին լուրջ խնդիր է առաջանալու հենց այդ հատվածում հաղորդակցության ճանապարհային։ Պաշտպանության նախկին նախարարի խոսքով Տավուշի մարզի սահմանային հատվածն այսօր Հայաստանի ամենապաշտպանված կետերից մեկն է, և տարածքների հանձնումից հետո պաշտպանական ենթակառուցվածքների տեղափոխումը անկանխատեսելի հետևանքներ կարող է ունենալ։ Եվ եթե պաշտպանության տեղափոխությունն է իրականացվում, ապա նոր հատվածում պետք է ինժեներական սարքավորումներ, ինժեներական կառույցներ կառուցվեն, ամրապնդեն այնտեղ պաշտպանությունը, և յուրաքանչյուր նոր պաշտպանություն նաև այնքան է խոցելի, որ կարող են այդ ուղղությամբ նաև հարձակումներ իրականացվեն, որովհետև այդ ուղղությունը նաև վերաբերում է անկլավների։ Պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը շեշտում է, իշխանությունը շատ հեշտ է խոսում ճանապարհների կամ մարտական դիրքերի տեղափոխման մասին, մինչդեռ դրանցից յուրաքանչյուրը կառուցման ընթացքում ունեցել է իր նշանակությունը։ Վարչապետն ասուլիսում խոսել էր ենթակառուցվածքների, իսկ տարածքային կառավարման նախարարը անհրաժեշտության դեպքում նաև Հայաստան մտնող գազատարի տեղափոխման հնարավորության մասին։ Երբ որ տարբեր ուղղությամբ առաջնագիծ է ձևավորվել, բնականաբար հաշվին առել տարածքի առանձնահատկությունը, տարբեր բարձունքները, հակառակորդի հավանական հարձակման դեպքում քո պաշտպանվելու հնարավորությունները, այսինքն երբ որ խոսվում է մեխանիկական առումով դիրքերի կամ դրա տարբեր հատվածների բաղադրիչների տեղափոխման մասին, դա դեռ չի նշանակում, որ նույն խնդիրները նույն արդյունավետությամբ հնարավոր է լինելու լուծել։ Տիգրան Աբրահամյանն ուշադրություն է հրավիրում մեկ այլ հանգամանքի վրա։ Ըստ նրա, Տավուշի մարզում ոչ անկլավային 4 գյուղերն ու հետագայում անկլավային ևս 4 գյուղ Ադրբեջանին հանձնելուց հետո լուրջ խնդիրներ են առաջանալու այդ հատվածում գտնվող համայնքների համար։ Այդ գյուղերը հայտնվելու են կիսամեկուսացման կամ կիսաշրջափակման պայմաններում, իսկ անվտանգային խնդիրները հետագայում հանգեցնելու են արտագաղթի։ Եթե ուսումնասիրեք տարբեր ուղղություններ, որոնք տարբեր հատվածներում իշխանությունները հանձնել են կամ նրանց թողտվության պայմաններում ադրբեջանցիները ներխուժել և դիրքավորվել են, ապա կտեսնեք, որ վերջին 4-5 տարվա ընթացքում հատկապես արտագաղթի տեսանկյունից բավականին մեծ փոփոխություններ են տեղ ունեցել այդ հատվածներում, ոչ միայն Սյունիքի, այլ նաև Եղարքունիքի մարզի։ Վարչապետ Փաշինյանն ասում է, այդ 4 գյուղերը երբեք Հայաստանինը չեն եղել, և որպեսզի պատերազմ չլինի, դրանք պետք է փոխանցել Ադրբեջանին։ Որն է այդ դեպքում Փաշինյանի այս լուսմանը չհամաձայնվում
համաձայնող ընդդիմության առաջարկը։ Տիգրան Աբրամյանն ասում է, այլ ընտրանքը փոխադարձ իջումների հիման վրա համաձայնություններն են։ Այսինքն այլ ընտրանքը համաձայնացված փաստաթղթերի, այդ թվում նաև քարտեզների հիման վրա գործընթացի իրականացումն է։ Հայաստանը խոսում է մի քարտեզի մասին, որին համաձայնություն չի տալիս Ադրբեջանը, և այս պայմաններում Հայաստանը համաձայնությունից առաջ գնում է զիջումները։ Ստեղծված իրավիճակումը Սեյրան Օհանյանի երկը Փաշինյանի հերացումն է, քանի որ ինչպես պնդեց, նա այլևս լեգիտիմ չէ։ Խոստացել է խաղաղություն, բայց բերել է պատերազմ, խոստացել է երաշխավորել Արցախի անվտանգությունը, բայց իր աչքի առաջ Արցախը հայաթափվեց։ Իրենց ծրագրերից հրաժարված, իրենց ծրագրերը չկատարած իշխանությունները պետք է հեռանան, ելքը մեկն է։ Հերթագրված են, սպասեք։ Իշխանական պատգամավորներն ի դեպ այսօր սակավախոս էին, նրանց մեծ մասը չէր ցանկանում մեկնաբանել 4 գյուղերի հետ կապված զարգացումները։ Ուժը վարչապետը ելույթ ունեցել է, դու սաղը տեսել ես։